Հռչակային 2024 թվականը դիմավորում ենք խոր մտահոգություններով։ Դիմավորում ենք ահռելի կորուստների անամոքելի ցավը մեր սրտում։ Ծանր տարի ապրեցինք, սակայն տիրոջն ապավինած հույսով ու լավատեսությամբ ենք նայում մեր ազգի ապագային։ Արցախի բռնազավթման և հայաթափման, Հայաստանի շուրջ ստեղծված լրջագույն իրավիճակով և առկա հիմնախնդիրներով հանդերձ հաստատական պիտի հաղթահարենք դժվարությունները, ամուր պահելով նվիրումն ու սերը առ հայրենին և հավատը առ մեր ամենակալ տերը։ Սիրելիներ, ուրախության, թենեղության պահերին մեր ժողովուրդը միշտ ապավինել է Աստծուն։